Ես մի անգամ այն վստահ եմ, որ եթե անկախության առաջին տարիներին Հեյդար Ալիևը լիներ Ադրբիջանի նախագահը, ապա մեր հողերը երբեք չեն օկուպացվի։ Այս մասին Real TV-ի ընդված հարցազրույցում ասել է նախագահ Իլհամ Ալիևը։ Նա ընդգծել է, որ այն ժամանակ երկիրը ղեկավարած անձինք չկարողացան գիտակցել իրենց պատասխանատվությունը։ Խուսուսիլ 1992-ի իլդա բաշ վերմիշ չևրիլիշ նեսջեսինդ է։ Մասնավորապես Ադրբեջանի ժողովրդական ճակատ Մուսավատ տանդեմը, որն իշխանության էր եկել 1992 թվականին տեղի ունեցած հեղաշրջման արդյունքում, նրանց վարած դավաճանական քաղաքականությունը դարձան օկուպացիան պայմանավորող հիմնական գործոնը։ Այն ժամանակ իշխանության համար պայքար էր գնում, եւ պետական հեղաշրջման նախորեին օկուպացվեցին Շուշան եւ Լաչինը։ Հեղաշրջումից 1 տարի չանցած 1993 թվականի ապրիլին օկուպացվեց Քելբաջարը։ Այսպիսով Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի միջև աշխարհագրական կապ ստեղծվեց։ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը, փախստականների եւ հարկադրաբար տեղանվածների հետ կապված ցանր վիճակը, այս ամենը ժողովրդական ճակատ եւ Մուսավատ կուսակցությունների ժառանգությունն է։ Մուսավատ ջութլյունուն աղր միրասըդր։ Նախագահը ընդգծել է, որ այսօր Ադրբիջանը առավելություն ունի ինչպես բանակցային սեղանի շուրջ, այնպես էլ մարտի դաշտում։ Վերջին տարիներին Ադրբիջանը ամուր իրավական բազա է ստեղծել հակամարտության կարգավորման համար։ Միջազգային հեղինակավոր կազմակերպությունների մեծ մասն աջակցում է մեր դիրքորոշումը, ինչն արտացոլված է նրանց կողմից ընդունված որոշումներում եւ բանաձևերում։ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը կարող է կարգավորվել բացառապես Ադրբիջանի տարածքային ամբողջականության շրջանակում, ընդգծել է Իլհամ Ալիևը։ Երկրի ղեկավարը նշել է, որ հզոր տտեսական ներուժ ստեղծելով Ադրբիջանը ստեղծել է ռազմական մեծ ներուժ։ Այսօր ադրբիջանական բանակը աշխարի ուժեղագույն բանակներից է։ Ադրբիջանական բանակի մարտունակությունը գնալով բարձանում է, զինանոցը համալրվում է ժամանակակից տեխնիկայով։ Ապրիլյան մարտերը ցույց տվեցին մեր բանակի հզորությունը։ Ապրիլ դույշլերնեն 2 իլ Քեչենն սորա ուղղ Ապրիլյան մարտերից 2 տարի անց իրականացվեց Նախճվանի հաջող օպերացիան։ Դա տակտիկական առումով հատուկ օպերացիա էր։ Այն հնարավորություն տվեց մեզ լիակատար վերահսկողության տակ վերցնել ռազմավարական բարձունքները, լեռները, վերահսկել հակառակորդի ռազմավարական կոմունիկացիաները։ Սա կարևոր իրադարձություն է, որն արտացոլում է մեր բանակի պրոֆեսիոնալիզմը։ Ինչպես գիտեք, Հայաստանի նոր իշխանությունները նախնական փուլում հանդես են գալիս հայ հակամարտության վերաբերյալ հակասական հայտարարություններով։ Նրանք նաև ասում էին, որ Ադրբեջանը պետք է բանակցի Լեռնային Ղարաբաղի ինքնահռչակ ռեժիմի հետ, սակայն հայկական կողմի այդ դիրքորոշումը աջակցություն չգտավ ոչ ադրբեջանական կողմում, ոչ էլ միջնորդների կողմից։ Երկրի ղեկավարը նշել է, որ Ադրբիջանը հավատարիմ է բանակցային գործընթացին։ Այսօր բանակցությունները տարվում են Ադրբիջանի եւ Հայաստանի արտաքին գործերի նախարարների միջեւ։ Իլհամ Ալիևը հույս է հայտնել, որ դրանք արդյունավետ կլինեն։ Նախագահը հիշեցրել է, որ մյուս կողմից աշխարհում առաջին պլան է մղվում ուժային գործոնը։ Այսօր աշխարհում տիրում է ճիշտ է նա, ով ավելի ուժեղ է սկզբունքը։ Սա նոր իրողություն է։ Մենք պետք է պատրաստ լինենք դրան, ընդգծել է Իլհամ Ալիևը։